Բարձր սիրելի հայ ժողովուրդ, ես Կոռ Մխիթարյանն եմ։ Կուզեի, որ դուք ձեր մասնակցությունը բերեք Հայդատի ֆինանսավորմանը։ Ձեր օժանդակությունը շատ կարևոր է, քանի որ Հայդատը, ինչպես բոլորս գիտենք, ստանձնել է առաջնորդի դերը Սփյուռքում, և մենք բոլորս պետք է բերենք մեր մասնակցությունը այս դժվարին պահին։ Խնդրում եմ, բերեք ձեր մասնակցությունը։ Շնորհակալություն։ Սիրունիք, սիրունիք, սիրունիք նախշոգա։